դրամարներից ո՞ն եք նախընտրում։ Դրամը, եվրոն։ Միայն հայկական դրամը։ Դրամը։ Իհարկե, փող չեմ սիրում ուղղակի։ Դրամ ավելի նախընտրում եմ իհարկե։ Իսկ Ղազարսամանյան դոլար։ Դրամ։ Եվրոն։ Ավելի կայունը։ Երևի ռուբլին, եվրոն երևի։ Դոլարը երևի, կայունը միայն դա է։ Դրամը։ Դոլարը ավելի շատ է։ Այս տարածքում օգտագործում եմ եվրոն, իհարկե եվրոն։ Նայած ինչ եկամուտներ ու ինչ վալյուտա է վան եկամուտները, նայած ինչպես պետք է ծախսվի, դրանից է կախված կապչունի նախընտրություն, որտեղ ոչ մեկն է կայուն չի այնքան, ինչքան եվրոն, ամենակայունը երևի եվրոն է։ Իսկ դուր տարից դուր գալուց ինչքան փող է ձեզ հարկավոր, որ դուք ձեզ այդ օրը լավ ստանաք։ Նայած ուր եմ գնում։ Գնումների դեպքում ավելի շատ, աշխատանքի դեպքում քիչ։ Դեպի Գյումրից ես գալիս էստեղ։ Չգիտեմ, մոտավորապես 50,000 դրամ երևի, եթե մի օր ու նորմալ էլի, ու 25,000 կոնե որ գնաս գաս մի օրվա համար։ Այն տարբերակ ինչ կան, շատ են կան լավ։ Երևի 10,000, 20,000 դրամ։ Ես այստեղ չեմ ապրում, Իսպանիայում եմ ապրում, հիմա հյուր եմ։ Դրամար դրամների տարբերությունը շատ մեծ է։ Տեղի են տեղի։ Դե մենակ ինձ գոնը 3000, 500,000 աշխատավարձ, մեկ օրվա 50,000, լավ զգալու համար 100,000, ընտանիքի համար միջինը գոնը 10,000 դրամ։ Իսկ ձեր համար նվազագույն պահանջներ ունեմ, գուցե 3000 դրամով բավարարվեմ։ Ճիշտ ասած, ես տենց որ շատ լավ ուտող եմ, ոչ էլ ես երևի 3000-ը հերիքա։ Շատ լավ զգալու համար չեմ ասի, բայց ասենք սովորական ու մի 50,000 դրամ երևի։ Իսկ ամենաշատ ինչքան փող եք ունեցել կանխիկ։ Ամենաշատը կանխիկ 600 եվրո երևի։ Նայած, այդպես կոնկրետ չեմ կարող ասել, ընդհանուր առմամբ մոտ 100,000, մոտ միջինը։ Փառք ասում աշխատել եմ մինչև 2-3000 դոլար եղել է, ավել չի եղել։ Քանի որ դեռ հիմնական աշխատող չեմ, հիմնականում 10,000 եղել է, կանխիկ երևի 100,000։ Եթե աշխատավարձ եմ ստացել, մոտ մի 80-ից 100,000։ Եթե աշխատավարձ եմ ստացել, 150,000։ Կանխիկ գումար եղել է աշխատավարձս, ուստի չեմ աշխատում, 140,000 դրամ։ Շատ եմ ունեցել, ես աշխատում եմ, ունեցել եմ։ Աշխատում եմ քարտի վրա պահեմ հիմնականում։